Ամբողջությամբ կլանված են գարիկին ոդի կանացնելու այդ երազանքով նպատակով մարդիկ պատրաստ են տարապել, իրենց երեխաների berenից բarris բունի մաստով կդրել, բայց հանկարծ չբողոքի Ե՞, ուրեմն արդարա էս ամեն ինչ։ Ես եկայ ըն երạcացի ան ուրեմն բնությունը չի պատրաստել տղամարդկանց այդ հարվածներին։ Իսկ ո՞ւմ արդուն ինչա պետք, որ ինքը միշտ պետքա կանզ գա էլի։ Զբաղված մամա ունենալը շատ լավ բան է երեխի համար։ Եսի ան միշտ ասել եմ, չկա տենց մի բան, որ դու անես, ու ես քո կողքին չլինեմ։ Երեխուս խփել են։ Ծեծել են։ Նվաստացրել են։ Բոլորի աչքի առաջ։ Ինչ անի ասի, «Արի մի հատ զրուցենք դրա մասին»։ Հետո երբ որ մես տան ըստիկանություն вот это в принципе авиреле է էլի ջաո հայլիներն էի ջարթել պարբրիսի այդ ապակին է ոչ ինչքան կարացել էի դե մեքենա ջարթել է ինչնա պաշտպանական բնազդներ չունեցող երեխանը մեծացնելը հիմա խնդիր է չի կարելի չհավատալ այդ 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 կորցանման տանող ճանապարհը նախ սկսում եմ դիտացել որ բանացիություն հարցո դա ամնակար որ երեխաների հետումներն է բաժնի շատ հետաքրքիր Նարնի ջան ողջույն։ Բարև ձեզ։ Նարնե Մանուկյան, Հայ մայր երբար գործական կազմակերպության հիմնադիր եւ նախագահ, հարապետական վերականգնողական կենտրոնի եւ Երազի տուն մանկական վերականգնողական կենտրոնի տնօրեն եւ իհարկե այսօր այստեղ 3 ղորթիների այր, Մկրտիչի, Գարիկի եւ Վահագի այր Նարնե Մանուկյանը։ Շատ ուրախ եմ քեզ այստեղ տեսնել։ Երկար էի սպասում էս բahin։ Ես էլ աննա ջան։ Դու շատ ակտիվ ես, շատ հարցազրույցներ ես դալի, շատ ես խոսում, շատ ես օկնում։ Դու եույթյան բարեգործ ես, դու եույթյան՝ Երևի ամենաշնորհակալ մարդկանցից եսում ես ճանաչում եմ այն ամենի համար, ինչ աստված տվելակես ու դա, դա դարձրել ես։ Հենց քո կող ուժեղ կողմը ու դրանով ա որ հազարավորների օգնել ես նաև։ Դու բիոինժիներ ես մասնագիտությամբ։ Ճիշտ գիտեմ

ընդհանուր ընդհանացնելով ես հասկացա իմ առաքելության մասին դեռ մի քիչ ոնց որ ընդհագիտակցորեն երբ ընկալեցի որ ունենալով հոգեբան մանկավարժի մագիստրոսի կոչում եւ բիոթեխնոլոգիի մանկավարժ մագիստրոսի կոչում ես չեմ կարողանալու աշխատել ժամի ժամ Ես քեզ ասեմ, ես խառնվածքովել ժամից ժամ աշխատող չեմ։ Ինձ համար դա շատ դժվար է, ինձ դժվար է տերվում, դժվա անկամ եթե դա շատ պետք է։ Ես պիտի ունենամ ազատություն, ամեն ինչի մեջ, սկսած անձնական հարաբերություններից վերջացած աշխատանքով, այսինքն հենց որ փորձում են իմ ազատությունը սահմանափակել, ես սկսում եմ ընդվզել։ Դա նաև դրանա վերաբերվում, բայց գարիկը երբ նոր ծնվեց եւ արդեն տարբեր երկներում եղան կամուսնու հետ եւ այլն, Արդեն պատկերացրինք, մեզ ինչա սպասվում, այսինքն հստակ ախտորոշումը ճնած 3 տարեկանում են դնում այդ ախտորոշումը, բայց Ֆրանսիայում բան, մեզ ասեցին, որ դա մանկական ուղեղային կաթված է, հենաշարժողական ֆունկցիան ամբողջովին վնասված է, SSS պրոգնոզները կան, դելիarjek ոչինչ չկա, հիմա ուղեղի հետ գործ ունենք, գիտես։ Ես այդ պահից սկսած հասկացա, որ բան չուն, այս փաստով ես պարապեմ մնալու եմ պետական համալսանի մեր ֆակուլտետից կենսաբանության ֆակուլտետից ունեի որոշակի այտենց հերանակարային դասախոս դառնալու ինչ որ հնարավորություն, որը ես շատ սիրում եմ, ինչ որ մի փոքր պետական համալսանում էկոլոգիա դասավանդել եմ եւ շատ լավ այն ոճը ստացվել։ Իդեպ դպրոցում չէ, որտեղ մենք երրորդ կուրսում ունեինք երրորդում թե չորրորդում չեմ հիշում պրակտիկ աշխատանք դպրոցներում ես չկարողացա այդա քրքիրա ես բնույթով մանկավար չեմ այլ անկեղծ ասեմ ոչ բժիշկ ոչ մանկավար բայց տասարաների հետ հեշտ էր երկու հա տասարաներին ես տալովանն է ինձ իրանց է հետա քրքիր իրենց ինձ է հետա քրքիր այսինքն եթե ադդա չան կար եւ ես ինձ էտեղ շատ այդպես ոնց որ հարմարավետ է իսկում ու ես այդպես պատկերացեցի որ վերջ ես իմ երեխայի կծորտնեմ դառնալու որովհետև դա 24 ժամի աշխատանք էր այդ ժամանակ, այն սկզբնական, ոչ մի տարեկանն եմ ասում։ Հետո ես ու ամուսինս մեկնեցինք Փարիզ, այտենց վերջնական դիագնոստիկան աննելու այդ երի այդ նեյքեր նեյրո մանկաբուժական շատ հայտնի հիվանդանոցում։ Եվ դա այդ ամայն ինչը կազմակերպեց մեր լավ ընկերներից մեկը մարկարը, որը այնտեղ տենց շատ հայտնի բժիշկ է եւ ես միշտ հպարտանում եմ տենց հայերով որ որ հիվանդանոցը որ բժշկական կաբինետը մտել ենք Իրանով ցենց հիացել են ու նենց են մեզ ընդունել որ ես ցենց օգակի ասեմ ֆրանսիայում շատ ուժեղ հայեր կան բժիշկներ ու ես երբ որ խոսում եմ ոնց որ փորձառուց այս ոլորտում այսինքն ինչ եմ ման գալիս, ինչ եմ փնտրում, ինչ եմ ուզում եւ այլն ինքը ասեց նան ինչ որ մի բայ ասեց ես քեր խորդ կտան որ դու համել մի քիչ քես ուրիշտեղ շեղելու զուտ համար ասես որովհետեւ դու շատ էներգիչ ես մարտես ու ափսոսա որ քո այդ էներգիան ինչ որ sɛ պարփվի տնային պայմաններում էլի ասես դու պատկիացնում ես հիմա կողքիդ նայես բժիշկներիին իբան որ մենք գնացինք ասես էներգիաի պակաս կա աշխարում ու ասես ես կարծում եմ որ դու պիտի այս ամենը օգտագործես իշա հայ հասարակության սենց ընդհանուր ինչ որ բաներ ասեց էլի հახելոկ տղա է ինչքան էլ որը բայց դիաստի օրինակ ինչ ես պատկի ասում ասաց սենց սենց քո նման մամաներին հավաքիր ասաց մեր մոտ ֆրանսիայում շատ ուժեղ են ծնողական կազմակերպություններ եթե ասեց սովորական իրավապաշտպան հասարակական կազմակերպության ձայնը կարող է լսվել շատ բար ծնողական ծնողական կազմակերպությունների Այդ այնը լսվում է շատ ավելի բարձր, որովհետև այդ խնդիրը կրող մարդիկ են եւ ոչինչ մեզ համար առանց մեզ սկզբունքով առաջնորդող մարդիկ են։ Օրսիվես Հայաստանը մի քիչ ճիշտ բանի մասին է, ասած, հա, բայց ընդանուր գաղափարի մեջ հաստատ վնաս չես տա էլի, հաստատ օգուտ կտաս։ Դու էլ բանկսով որ ես իրանցից ավելի փորձառու մամաներից դու ավելի քիչ փորձառուներին ինչ որ բանով կօգնես։ Այդտենց է կա մի խոսքով դա մարդն է գորիկը դեհելելերի փոքրիկ մայր կսնորեր մահացել ինսուլտից այհա որ շրջաներ ես հիմա որ հետեմ նայում ասում 26 տարեկան ջահել կին է էլի ո՞նց կարա անցնի այդ ամեն ինչի մեջով ու հելեմի հատել մտածի ուրիշ մարդկանց բարորության մասին այսքն ուրիշ մարդիկ այդ բանին նկատունեմ նկատ իմ ընտանիքի անդամները ես անդամ մտածում եմ պապաս չկոտրվի քույրիկըս կամ ասենք մեծ որթիս եւ այլն մի խոսքով բայց դա ինձ օգնեց իրականում որովհետեւ եթե միայն իմ մասին մտածեի կարող է լերի ուրիշ կողմ գնալ էլի Միխոսկով նոמברներ Facebook-ում տենց edge բացեցի եւ սկսեցի գործունեությունը տենց Zoom Facebook-յան edge-ից, հետո շատ արա։ Գիտես, ես հավատում եմ դրան, որ լինելու բանը պիտի լինի։ Այսքան եթե դու ունես առաքելություն, որի համար եկել ես աշխար, ես չեմ ուզում էլի տենց ինչ որ ուրացնեմ իմ արածը, բայց Փոքր մի բաններ առաջինը փոքրն է լար առակից։ Հետո մենք մարդուն իրենը։ Ամեն ինչ ենք կարա չափենք, ինչնա փոքրից չէ, մեկ էլ։ Հենց դա է։ Դե համար փոքր մի բաններ, առանց։ Եթե դու ունես առաքելություն, որի համար եկել ես աշխարհ, հանգամանքները դասավորվում են այնպես, որ քո ոնց հաշ ուղին հարթվում է։ Իմ ճանապարհին կաննեցին անհավանական մարդիկ։ Էս ամեն ինչ, ինչ ինչ որ ես անում եմ միջև այսօր այս 11 տարի շառնակ, դա մարդկանց մասին է։ Ոչ միայն հաշմանդամություն ունեցող երեխաների ու նրանց ծնողների ու նրանցից եկող ահռելի դրական էներգիայի։ Ես միշտ ասում եմ, որ իմ աշխատանքը սենց աշխատանք աշխարում չկա, որից դու ստանաս այդքան փոխհատուցում դրական օրնության եւ դրական էներգիայի իմաստը։ Դե՞ ո՞րտեղ տալիս ես։ Այդ քան ու նաչապանն, դա բնության օրենքներն է, դու տալիս ես, դու ստանում ես։ Չես կարող ցանալ աշխարից ավելին քան տալիս ես։ Էդ ճիշտ է։ Անհավանական մարտիկ։ Հայտնի մարտիկ, տարբեր Հետո կամած-կամած իմ ընտանիքի ջանքերով, ամուսնուս ընտանիքի, սկսեցինք տարբեր բալիկների համար կազմակերպել ինչ-որ փոքր աջակցություններ, որովհետև ես երբոր տանում եի գարիկին ամենտեղ եւ երբեւե փարկա չեմ ունեցել։ Դա ել մեծ շնորհեմ համարում, միանշանակ եւ շատ շնորհակալ եմ դրա համար։ Երբեւե չեմ ունեցել ֆինանսական ֆինքը ինչ որտեղ տանել այսպես էլ նույն որ ցնողները ասենք սուղակի, այսենք էս ամիս বেরում են երեխանունի առաջընթաց, ինչ որ ասենք թերապիայի արդյունքում եւ իրենք միուս ամիս չեն կարող գալ, որովհետեւ դա չեն կարող։ Ես իհարկե այտենց փորձում եի օգնել, տեղում հարցելուց ու միարժիչների հետ եւ այլն եւ այլն եւ դրանից ինձ գումեի անհավանական լավ։ Հետո վահանը, որը միշտ եղել է ինձ ամենալավը զգացող մարդը, ᱟսաց նան ոչ որ դու եդ. Եդ, հա ի ասաց ոչ որ դու դིས་ սրանով զբաղվես։ Աрий ասաց դե մենք չենք կարա տենց վրա բոլորին ամեն ինչով աջակցենք, շատ քուզենանք, բայց չէ։ Ասաց միգուցե փորձես ինչ-որ տենց ինստիտուցիոնալ բանի բերել էլի հարթակի։ Ու գրանցեցինք էլի տենց շատ ճիշտ ժամանակին, շատ ճիշտ մարտի կաննեցին։ Ի պապասի հիշեց որ ինչ-որ ցանոտներ ունի կադաստրում, ես օրին բաներ բերեցին, խորներ տվեցին, անվճարը շատ դժվար էր այդ գործը։ Անկեղծ եմ ասում, ամեն ինչ արվելա առանвчаար կամավոր հիմունքներ ու մարդիկ չգիտեին որ այսքան հասնելու է այս մասշտաբի վստահեմ տեսնում են այդ կանայք ու հիմա երևի շատ ուրախանում են որ իրենք ժամանակին մասնակցություն են ունեցել շատ արագ արձագանքեցին շատ արագ էտ ամեն ինչը գրանցեցին դարձավ հասարակական կազմակերպություն բարեգործական շահույթ չհետապնդող եւ սկսեցինք մեր աշխատանքը ելի եմ ասում այդ ամեն ինչը մարդկանց մասինա լինելու բաներ որ պիտի լինեն դա առաքելություն է դրա պակասը կար եւ ամենակարևորը դա باز մաթիֆ երեխաների այս ես, այսօր վստահ կարող եմ ասել որ հազարից ավելի երեխաների կյանքի voriակի բարելավման մասին է այսինքն դու պատկացում ես այդ ամբողջ հավաքված այդ էներգիան բան կարծում եմ որի բան մտեղը փուչեր էլի ինչ որ դատարկ է ու պիտի ինչ-որ մի մարտ հայտնվեր էլի որ դրանով պիտի զբաղվեր ես շատ երջանիկ եմ որ այդ մարտը ես եմ ըգել ընտրվել եմ ինչ որ ահին ինչ որ մեկի կողմից և շատ լինում են նաև անգեղց պիտի լինեմ, ես միշտ դրա մասին խոսում եմ։ հուսահատության պահեր, անշուշտ, դա անհնարին բան է։ հիասթափության պահեր, և մարդկանցից, և վոլորդից, և չոշ եսանից երբեմն դու ասում ես։ Այո, իհարկե, որտեվ ավելին է ուզում, բայց ինչու էդ պահին ուշ չես ունենում, մի խոսքո։ Բայց Ես չգիտեմ ուրիշ ոլորտ, որտեղ մարդը այսօր որ լինի ծայրահեղ հուսահատված ու վաղնարավոճան Զարթնի այդ հուսահատությունը մոռացած ու նոր էներգիայով։ Ոնցոր է գիշերվա ընթացքում տեսս գլուխ դܒաց են ուտեղ փոքրիկ տեսս վինտիկներ է ձգձիկ են որ առավոտից էլ բան չլի էլի՝ յուղ են բանան տեսս ես տեսս եմ անցալում շատ հետաքրքիր է այս ամբողջ պատմությունը դու միゃ կոչ ես գիտեմ իեվս արնվազին երկու հոյակապքին ովքեր հատուկ երեխա ունեն արուց հետո էլի իրենց նվիրել են դու վստահ եմ իրենց էլ կճանաչես իրենց նվիրել են ուղակ իրենք հասկացել են որ իրենք ինչ որ մի բան պիտի անեն այդ երեխի նման ընտանիքերի ու այդ երեխի համար Մեր ոդկասթի ցորս ընկերն է iDream ընկերությունը։ Մինչև 16 տարեկանների համար նախատեսված iDream Junior հավելվածը ծեր երեխայի առաջին ֆինանսական ընկերն է։ Երեխաները փոքրտ զովորում են ոչ միայն ծախսել, ճիշտ խնայել եւ հասնել նպատակներին, այլ նաեւ բարեգործել, որտեղ նրանց ամեն վճարման դիմաց մի դրամիկ ողվում է մի դրամի ուժի նախաձեռնությանը։ iDream Junior-ով երեխաները կարող են վճարել բոլոր այն կետերում, որտեղ կան iDream-ի տարբերանշանները, ընդհանրեն սկանավորելով QR կոդը։ Իսկ ձնողները կարող են այս ամենը վերահսկել իրենց իդրամ հավելվածով, որովհետև գումարը փոխանցելու են իդրամից երեխայի իդրամին եւ իրենց իդրամ հավելվածում տեսնեն երեխայի բոլոր գործարքները։ Հավելվածը հասանելի է էկրանի QR կոդով եւ Պոդկասթի նկարագրության մեջ տրված հաթու կողմով։ Կամի հատ հարց, որ ուզում եմ հետ այդդ խոսեմ, ինչու են հայրերը գնում այդ երեխից։ Ինչու են շատ հաճախ, դա շատ հաճախալին է։ Շատ հաճախ, շատ հաճախ տարած երեխան։ Երբ ծնվում ա ոչ նման մյուսներին։ Ա բարձրավոր բնությունից མ་երը պիտի դիմանա, མ་երը շատ քիչավոր շատ շատ ես ռեզվալիկտ։ Բայց իհարկե ան անհամայմատ է, 100 դեպքից մեկը։ Հայրը չի դիմանում։ Հայրը կոտրվում է, որ դու պատմեցիր, որ մի ամիս берում են, երկրորդ ամիս берում են, երրորդ ամիս կորում են, որովհետև չեն կարողանում շատ հաճախ հասկացավ, որ չեն կարողանում, որովհետև այլևս այդ այդ ամուսինը հետները չի, այդ ֆինանսական ու բարոյական ու ու ֆիզիկական աջակցությունը չկա։ Ինչա կա? Այս Աննա ջան, Հայաստանում շատ դժվար է ի գաբես ու նանալ հաշմանդամություն ունեցող երեխա, որովհետեւ ես վերջերս գնացել է Մոնակոյում ԱՄԱՊԵՅ կենտրոն կա, շատ հայտնի, որը ծացել է այլ ժամանակին հաշմանդամություն ունեցող երեխայի մայր։ Հիմա չկա այդ կինը, բայց եղել է այդ մոնեգասկներից մեկի կինը, մի խոսքով շատ հայտնի ընտանիք է բժիշկների հրաշալի կազմակերպություններ եւ անկախ ինձանից այն որ դե զուգահեռներ էս էլի անցկացնում չկա զուգահեռ որ ես կարող եի անցկացնել այն պայմանները որ ես չեմ համեմատում Մոնակոն Հայաստանի հետ կարող ենք վերցնել Ֆրանսիան կարող ենք քաղաքագիրտ երկրների մասին եմ խոսում մենք մեզ դիրքավորում ենք որպես քաղաքագիրտ բայց այս ոլորտում մենք չգիտեմ անտակուրա չեն արնի տպավորությունը որ որ մոլ չեք ի կամք չկա հարցերը լուծելու ողակի։ Ես դեռ չեմ պատկերացնում չէք։ Այս մոլինի կամք այն այն որի պատասխաննից ու պետությունից ու այդ ամբողջը այդ այդ շլեյֆը կա, այդ բողոքը, այդ այդ գանգը, դուց է ծնողներից չկա։ Նույն կրծքան մեջ, եթե կրծքան vorak-ի բողոքում ենք դր ծնողին, ես քեզ ասեմ մի բան, ես վերջերս ավելի եմ մեր ծնողներին դասում, որ դուք հավասար մեղսակիցներ եք։ Ինչու որովհետեւ երկու տարի առաջ էր ոնց որ երբ որ պետ պատվերը կրճատվեց եւ դարավ երկու անգամ, այսինքն 6/1, 1 ամսով ատրվում պետական պատվերով վերականողական բուժում։ Մի 10-ը ցնող ընդվզեցին, գնացին առողջապահության նախարարություն, բողոքեցին։ Բարո՞վ է վերջը մարաթա դալիքը։ Հիմա պիես ինձ դնում են պատասխանատու անձի փոխարեն, որը ես չեմ, այսինքն pues պատկերացնեմ որ դա ինչ անհրաժեշտություն այเวս էլ դնում եմ միկո ինք հիրատանը չունի հաշմանդամ երեխա կողաշրջապատում էլ չունի այսքան մարդ է ինչ որ որը որ նա չինովնիկ էլի տեսա որ հա մի քիչ մի 10 հոկի բողոքեցին հազարների մեջ 10 հոկի ու մարեց դետ մարտել ասում է այ ուրեմն ո՞նչ է դրա ո՞ր եմ ասում ներքևից վերև պիտի փոփոխություն լինի աննա ջան տես մեջ կոնկրետ հանրապետական վերականգնողական կենտրոնի մասին եմ ասում, որը ունի տարբերություն երազիտների ը գիշերային ստացիոնար բաժանում, որտեղ մնում են 30 տարի շառունակ այդ կենտրոնը ամենահինն է ու ամենամեծը մասշտաբայինը ամենը։ Երեխաներ բոլոր մարզերից, ոչ վաղանցի արում նայ վարչախից։ Տես մարտիկ երրորդ անգամ վերելու համար իրենց երախային վերականգնողական բուժման վարկ են վերցնում գrav դնելով իրենց խարխլված տները, ոսկիղենը չգիտեմ, ինչ որ ունեն։ Այսինքն այդ ծնողը նախ ընտրում է վերցնել վարկ եւ մեկ տարի շարունակ իր կծկտուր եկամուտից մուծել այդ 25-30000 դրամ ամսեկան քան բողոքի ծայն բարձրացավ։ Ինչոր հա, ինչոր կազմակերպ։ Մտնում են մոդ, իմ մոտ իմանալով, որ ես ինչ-որ մի լույզում կգտնեմ, ինչ-որ հովանա որ կգտնեմ։ կկկկկ, Երբ որ ես իսկապես այդ պահին մանավան տարվա վերջում, ես այդ փակուղային վիճակը ստեղծում։ ասեմ իսկապես ոչ մի ձև չունեմ օկնելու, ասեմ դե լավ, այն որ սփոստում էս կասեմ, հեսա ես կգնամ կբողոքեմ, կամ գոնե թեժից կզանգեմ, ասեմ որ ես կարի քունեմ ինձ մի բանով օկնեք մարտա, չէ՞, վերջը։ Դե լավ, ասում անային է ջանին չանենք վարկը վ Այսքան մարդիկ պատրաստ են տարապել, իրենց երեխաների べրանից բարիզ բունի մաստով կդրել, բայց հանկարծ չቦղոքեն։ Դե, ուրեմն արդարա էս ամեն ինչ։ Ես վերջերս սկսել եմ դա իրենց ասել։ Ժորջ ջան, մի պահանջեք, որ ձեր մտքերը կարդան։ Դուք պիտի բարձրաձայնեք, որ այդ մարտիկը հասկանան, որ խնդիր կա։ Ո՞վ ուզում է լինի։ Աստվորուն ոչ մի օր, իրենք պիտի հետևողական բարձրաձայնենք, պիտի բոլորովս այլակների вориակը վատնան, որը որ տերվում է։ Այ գնացեք ասեք, որ այդ մարտիկի իմանան։ Եթե այդ մարտիկուն ունենա 100 արձագանք, որ այդ այլակները մանավանդ մարզերի համայնքներում, արակ շարքից դուրս են գալիս եւ այլ, է միքուցեք փոխեն այդ բերողին կամ մի այլ ընտրանք կառաջարկ, կամ գոնե իմանան, որ խնդիր կա։ Էնքան եմ ուզում, որ այդ չլինի էլի, տեղ վերևներում նստած հրեշներ են իրականում ելի կարող ենք այդ տեսանկյունից ամեն հարցել դիտարկել բայց դա ոչ ապես մեզ ազատում ապատասխանը իհարկե բա մենքեր մեր ազգին բնորոշ շատ ված գիծ է է որ մենք ամեն ինչ փորձում ենք անել գտնել մեгаվորներ մեղքը բարթ է վերջացնել հայերի mass-ով դե տես սկսեցի նրանից որ հայաստանում բարթ է հաշմանդամություն ունի ժողերخانերի եւ նրանց ընտանիքների կյանքը Ես չեմ ու, ես իմ բնույթով տենց բան չեմ։ Ֆեմինիստ չեմ էլի, որ տենց ասեմ ծայրահեղական։ Անշուշտ կանած ես կատարյալ մարդավանդ մայրացած կանած մեծ մասին կատարյալ էակներ եմ համարում, բայց դախա մարդիկ թույլ են այս հարցում, այսինքն այդ մարտահրավերը, որոնք իրենց պետք է գրեն ամբողջ գյանքում։ Դա ին փաստորեն 90 տոկոսի համար ոչ համատեղա իրանց ուժերի հետ անհամատեղ է։ Իսկ այսինքն իհենց որ գիտակցում են որ, գիտակց որ չես երեխան ասենք ամբողջ կյանքում լինելույս սայլակիին։ Իսկ այդ պիսիք շատ են հիմնական ցաներ երեխա։ Իհարկե կան թեթև երեխեքին էլ է խո, այսինքն մարդը եթե պոտենցիալ ունի դրա։ Հետո շատ մեծ sense տարբեր օղակներ կա մեծ ցեփա հիվանդանոցից սկսած կարող են ասել ծննդատոնի թող գիտեք ձեր էխան տած վատ ըտակավորներ երբ չեմ ուզում հիմա դրան կրկնել բայց այդ ծնողը արդեն ինֆորմացիայի պակաս ճունենալով իսկ 99% ընտանիքների ամեն քննքին առնչվում են որ ասեմ այո ինքը եղել է պատրա ինֆորմացիա մեծ մասը տենց 15 տարեկան երեխա ունեն չիմանան նույնիսկ չկարողանան ճիշտ ասել բան ախտորոշում չկա հոգեբանական ծառայություն, որը օրինակ է տղամարդկանց կան կանանց հետ այդ ընտանիքի այդ աշխاتی։ Սկսում են փոխադարձ մեղադրանքներ՝ դու ես մեղավոր, ես եմ մեղավոր, այ որ դու ես պահին ես դեղը խմեիր կամ ես վիտամինը չխմեիր, կամ ես բան, մի խոսքով այն ամենածածրորակ եժանագին վիճակներից միջև անգամ շատ կิร์թ ընտանիքներում լինում են այդ բաները։ Օրինաչափություն չկա անկեղծ։ Այսինքն ես չեմ կարող դա կապել միայն տգիտության հետ։ Կամ ասենք սոցիալապես անապահով խաղ։ Բացարձակ։ Մենք ունենք ընտանիքներ, որտեղ կան 5-6 երեխաներ, 1-2-ը ախնդրով, բայց ապան օրինակ մենք մամային տալիս ենք մասնակցություն, ապան սկսում է խնամել երեխékին, որ մաման գնա աշխاتی, որտեվ ինքը չի կարողացել։ Կամ իր աշխատանքը բանվորական ենթադրենք արժեքը 2-3000 դրամա մաման ավելի շատ է աշխատում իր արհեստով ինքը իրենք է իրաց մեջ որոշում են բայց այդ մարդիկ անբից չեն տարբերված ես կեր գրագետ չեն որ նստեն ինչ դենց, են, բան, չե, կեն, անում, են, որ տենց վերլուծեն բան չէ բարձ հաշվարկ են անում տեսնում են որն է ավելի ես պահին իրձ համար այսինքն դա մի քիչ բնազդային բան է էլի ուղակի երևիք ան ես եկայ եզրակացնեմ ուրեմն բնությունը չի պատրաստել տղամարդկանց այդ հարվածներին այդ ներդրման այդ ջանկերին որ իրանք հանկարծ։ Մի քանի դու... հանգամանքներն էլ, ինֆորմացիայի պակաս, պետական աջակցության պակաս, այսինքն այդ մարտի գիտի որ ինքը կծորթա դա դառնում։ Նույնը կինը, կանայք 99%-ը պատկացնում են այնպես որ վերջ։ Ինչ մասնագիտություն ես ըղի։ Դու դառնում ես կծորթ։ Մենք երբ որս քնեցինք մասնագիտություն տալ մայրերի, մոտ 6-7 տարի առաջ ես իմ ամենասիրելի ծրագիրն այ իմ համար ամենակարևոր գործն է որ ես անում եմ։ Անշուշտ կարևոր է երեխի վերականոոական բնույթը։ Այսինքն 6-7 կա որ անում եք։ Իս 2020-ից հետո բերել ենք։ Չէ, դե 2020-ից հետո տենց շեշտը դրեցինք Արցախի վրա, այդ Ադրյուտի շուշի կանանց վրա որոնք էլ հետ վերադառնալուտեղ ճուն էին։ Հետո հիմա շարունակում ենք ելի մեր մայրերի հետ ու նաև արդեն եկածների։ Ա 8 ընտանիքները իմա ճքի առաջ վերածնվում են։ Հետաքրքիր բան ասեմ քեզ, կանայք, որ սկսում են աշխատել։ Գիտես ինչ, անհավանական խանդոտ ամուսինների են կարողացել համոզել, որ թողեն կանայք աշխատեն, եւ իմա իրենք, ասենք, կարող են ինչ-որ տա ունենք օինակ որ իր գործը թողել է եւ առաքումը զբաղվում իր կնոջ հետ այսքնի կարած առաքում է կամ բան շատ-շատ լավ պատմություններ ունենք եւ իմ համար ցենց հոգուս համար ամենամոտ ծերագիր է դա այլի ես շատ եմ սիրում այդ ծերագիրը թե մարդկանց են փոխում իսկ կանայք հանկարծ հասկանում են որ իրանք բացի երեքա պահողի դերից ու դերքից կծորքից դառնում ի այլ հնարավորություններ ու այդ սեփական արժանապատվության շատ Հսկացողությունը ի՞նչ է արագ այդ տրանսֆորմացիան տեղի ունենում աչքիտ առաջ, դու ես ինչ-ի մի, մի երկու շաբաթ հետո դե տեսնում ես լրիվ ուրիշ աշմարթ, որը հավատացել է իր ուժերին, որը ի՞ս մարդun ինչա պետք, որ ինքը միշտ պետքա կանց գա էլի, ու ոչ միայն ընտանիքում, ռեալիզացված գա իրան, ինքնաբավս գա էլի, կարողանա ան ամեն հարցով կծորդ չլինել, համ երեխայի մայր, համ տան կծորդ որպես տնտեսուհի, համ էլ տղամարդու կծորդ որպես ֆինանսական անընդհատ ամեն փոքր բանի համար գումար խնդրող են ամեն տղամարդ մի ձևա դրանա, չէ՞, արձականքում մեկը հնարավորություն կա կա մեկը կտա մյուսը կհարցնի, կհաշվի, իհարկ դառնում են լրի ուրիշ սենց ազատություն են ձերկ берում ու վատ իմաստով չէ։ Այսինքն այդ ազատությունը այս քան ժամանակ մեր դեպքում հələ ոչ մի անգամ չի վերածվել ընտանիքի քանդման կամ ինչ որ հակարակ։ Ին ամենա երեխա չփահողս կեսուրները սկսում են երեխանային ոائل որ հարස්ները աշխատեն։ Ասում եմ աչքիտ առած դու տեսնում ես ընտանիքը սենց մետրը։ Վերա խմորվում է։ Մտածեմ որ դեղից նարինեին էսքան ու շերրալ հազի։ Հա, բայց ի քանեները գրեմ ասեմ որտեղից էս ռեսուրս քաղում, նարինե։ Այ այտենց բաներից։ Ինչի մասին ախոթք։ Նես 2-3 օր առաջ մի աղջիկ էր ինձ գրել ու տենց շատ նամակներ ունեմ, մստացած որ Արցախցի որ ասում agnացի 20 թվականից հետո գնացի ասում աստավրոպել դե դուք մասնակիտություն ինձ տվեցիք, բան ընտանիքս վերջացեցի դե հողագործային ասում ծնողներս գնացինք աստավրոպել ինչ որ աշխատելու համար, բան ես սկսեցի մատնահարդարում անել, ոդքի կաննեցինք, հայրիկիս համար ճիգտեմ կոշկակարի գործիքներ գնացինք սկսեց աշխատել, ասում անայնե ջան հիմա ես 3 ամսով հետ եմ գալիս է սալոնը փակում եմ հետ եմ գալիս ինձ 10 կին տվեք արցախից տեղահանված ես գալիս եմ իրան սովորածն եմ անվճար ու գործիքները նվեր եմ առնելու ես այդ գումարը վաստակին բարության շխտան ու պատկերացնում եմ ես ես անում եմ բաժանում եմ կցում եմ ջուրը հա լերի ես դմարթը հասկացել է որ ինչ որ պահի իրան աjaktselen ira amenanagh pahin yevor inke tnazurk darav inchazurk darav mnats inchor martkan ts otar martkan ts huysin himayl martikan vo ira karik hun en de urami yes piti hima arten yergrits yerkir marti galisa vor ira tsarrayutse matotsir hayrenakitsnerin bal tsranits avel el inch el inch kara martun lini phokh hatotsum Ոչ, ոչ մի, ոչ մի նյութական բան չի կարաս իր հետ համապատասխան։ Ընդհանրապես այս էս չեմ ասում, որ եթե այնս տիպը մենք հարուստ չենք բոլորս, այդտեղ դրա համար sense փոփոխեն գծի։ Երօքը դա չէ։ Ես չի դեմ ինձ անով եմ երևի դատում, բայց որևէ նյութական բան, եթե ես կին եմ, շատ սիրում եմ գեղեցիկ իրեր, բան եւ այլն, բայց ինձ անհամեմատելի է ուրագի, չես կարա նյութականից ստանաս այդ հաճույքը, որը որ ստանում ես, երբ որ դու պետք ես ու պետք ես օտար մարդկանց, որովհետեւ քոնտանիքին, քո երեխային դա ոյնա չա պատ, դու ոե կա պետք ես քո ընկերներին, հարազատներին։ Այ երբ որ մի անգամ այն օտար մարդկանց դու պետք ես ու զգում ես, որ դու նրանց կանկում դեր ունես, որպես ի վերուստ ու արկված մարդ, այդ էլ շատ հզորացնող բան է։ Դա ցիրուն խոսքա չէ, բարությունը համատոսան, որ որ ջրի մեջ քար ես գցում, գցում մի հատ օրգակալին, հետո ավելի մեծ դառես։ Այ այս օղակը պատկերացրեցի պատմությունից։ Ա, ա, դու որ պես 3 երեխայի mãe դու դա տեսնում ես քո 3 երեխայից երկուսի օրինակով կարող ես ասել կարող ես ձեր շահառուների օրինակով ասել այն հազարավոր ընտանիքների որը դա աշխատում Իմ ես իմոտ կա տպավորություն ու դա իրոք տպավորություն է ես չունեմ խորը հետազոտություն կամ դիտելիք թեվ կարելի է իերևի գտնել կան տանիկ կան մի քանի երեխաներ հանկարծ ծնվում ա կամ մինչև այդ արդեն կար հատուկ արիկներով երեխա ու ֆինանսական ժամանակային բարդիական ամենտեսակ ռեսուրսը ուղվում է այդ երեխու ուզած ուզած, դա էլա ուրինաճ, դա էլա նորմալ։ Ու այս երեխեքը տարին տարու վրա համբերատար է լի սпасենք, լավ, մի քիչ է սпасենք, մի քիչ էլ սпасենք, մի քիչ էլ սпасենք։ Իմ մոտ կա պատվորություն, որ այ էս զանգվածը, այ ընտանիքի էսերը իսկապես մենակ են։ Կարծես իրանք մասին ոչ մեկ չհիշի, կարծես իրանք տեսաներության կա մոր կարիք ունեն։ Իրանք ողոր կարիք ունեն, իրանք անհոգ դեմքով ող կարիք են երբեմն ունենում, անհոգ գլուխը բարձր ող կարիք են ունենում, իսկ դա միշտ այդպես չի։ Անջա նայ, նայ, եթե քո ասացով նայենք, դու ճիշտ ես, այսինքն դասական վերլուծությունը դա է։ Դասական վերլուծությունը դա է, եւ եթե չանցնենք տեսության մակարդակից դեպի կենցաղային, པարս, կանք, դա այդպես է ունեն կարիքը բան է այդ մասով եմ ասում։ Տես, երբ որ վերադառնում ենք իրականություն պրակտիկային։ Այդ այս լրիվ ուրիշ մի հատ բանի մասին է։ Այսինքն Ինչ, ասեմ ինչի։ Որովհետեւ այո դեմերմոտ եղելա ոնց, մկրտի չի մկ կոն ծնվելա, հետո 3 տարեկանում արդեն գարիկնա ծնվել։ Եվ մենք դու պատկերացնես ինքը դիտակից երեխա է, դու վաղին տեսելես, ինքը նույն ձևի, նույն տիպ երեխա է։ Ավելի հանգիստ վնավորությամբ։ Ինքս սպասում եմ 3 տարի կան երեք ան որ մամայի փորիկի մեջ ապերիկա մենք իրար հետ ֆուտբոլ ենք խաղալու ի՞նչ մասին կարա երազի սովորական կենցաղային։ Ու mecel hop ինչպես ամենաանսպասելիին առողջ ղիություն ուրախություն դրական շատ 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 դրական ընտանիք ցնողական երկու կողմանի adekvat նորմալ մարտիկ ոչ մի հատ կո, կոնֆլիկտ չկա ծեծ ու ժարջ չկա ես հիմա որ հետ եմ նայում ասում եմ всё таки կյանքում իդիալական բան չինում էլ ինչ որ շատ իդիալական էր մեր երևի չպիտի այնց լիներ Մեր ոդկասթի գործընկերն է e-sport մարզարանային համալիրը։ Որքան արդյունավետ եք դուք ցանկանում կազմակերպել ձեր ժամանակը եւ երեխաներին։ E-sport-ն առաջարկում է զբաղվել սպորտով, լոգալ ջրի մաքրման դեր ժամանակակից ֆիլտրում անցնող լոգավազանում, մասնակցել խմբային եւ յոգայի մարզումներին, աիցելել ուժային եւ կարդիո մարզասրահներ եւ այլն։ Ինչն է ինս անձամ դուր գալիս ին սպորտում, դա իսկապես հարմարավետ եւ ընտանեկան միջավայրն է ցանկացած սպորտային նախասիրություններ ունեցող մեծերի եւ երեխաների համար։ Դե իսկ խմբով կամ հարազատ մարդկանց հետ մարզվելը հատկապես հաճելի եւ զվարճալի։ Գնացեք ին սպորտ, միասին մարզվելու եւ չմորանակ դիմելիս ասել կախարդական խոսքերը՝ deep parenting։ Այս պրոմոկոդով կստանաք հատուկ առաջարկ ցեղչի տեսքով։ Բոլոր հաղումները ոդկասթի նկարագրության մեջ։ Մենք ողակի ինչ որ մի պահ դենգանք այդ հորձանուտի մեջ, այդ վարարգետի մեջ է ցեխաջրերով, senz ես նույնիսկ այդ վիդեոդում տենց երազներ էի տեսնում, որ անապ գետի մեջով senz անթադ գլորվում եմ մամայս մայրից հետո։ Ու ապ չկա, էլի, այսինքն դու ոչ մի տեղից դուրս գալու շանս չունես։ Հա, Բա, բռնվելու բան չկա, էլի։ Բայց հենց է հենց այդ պիսին էր մեր կյանքը։ Լրիվ senz 180 աստիճանով շորեկավ մի օրվա մեջ փաստորեն։ Մենք ինչ որ պահի չեմ հիշում կոնկրետ երբ էր, բայց միչև մի տարեկաններ գարիկի։ Մամայս մահից սկսեց, երբ որ բոլորը ոնց որ synthesis նոր եկել ենք տուն, այդ շոկից 49 տարեկան էին, պատկի ասում ես, մեկ էլ ցանգում են, ասում են լավ չի, վանդանոց ենք տարել, գնում եմ, տեսնում եմ մահացածը։ Մի կեյժամ առա չի դա խոսում ե երրա խոսում, տանը սпасում էին որ բրիգալ։ Ինչյուր։ Ա ինչև է, է բոլորը ասեցին նան ասա որ նոր է մաման Ամերիկայից եկեք, Հերրիս էր եր, գնացել երեխքին օգնելու։ Աստին ասա որ մารան տատիկը գնացել է Ամերիկա, բանի, ասեց, ես էլ դե մտածեցի, դե հա, այնպես պիտի ասեմ 3 տարիքան երեխան շատ կապված մամայի էր մամայիս հետ։ Հետո հոկեպան ընկերուհի ունեի, ֆարկացու այդ, բahin ինձ տարավ Ննջասենիա, ասեց, նան միա տարի։ Ասեց, տես, մ կոնգիտակից երեխա է։ Գիտակից խոսքով, բան, կազմավորված տղա է։ Ասեց, խնդրում եմ երեխուն չխափես։ Հա, մի ասա, ինչ որ պիտի տանենք, թաղենք, խոռք կա, այդ բաները պետք չի, այդ շրջանցի տենց ասա որ տատիկը այլ չկա, ֆիզիկապես մեզ հետ չի։ Եվ ինչքան լավ էր որ այդ պահին ինքնկերույն հայտնվեց ու ես կարողացա ճիշտ որոշում կայացնել։ Էդպես էլ ասեցի, իհարկե շատ դժվար էր, թե մկոն անդած սпасում եմ, այտուամ, ցնունտ էս էլ չի գալու տատիկը։ Դա տենց մի չևեր չեր գիտակցում, ընդ որ որ տարուն այլ չի գալու եւ այլն։ Բայց ճշմարտությունը այլ ընդք չունի։ Էդ ճիշտն է, պիտի ասվի։ Ինչոր ձևով։ Եվ եթե այդ ժամանակ հասկացա որ պետքա կա գարի mass-ով լայսինքն այդ illusion-ն էր այդ անթած спаսում էրը որ հեսա կքայլի հեսա որովհետև որ օնակ որ որ միա ժամանակ ինքս հետ երեխաներ ունեցան ի մի, եր, մի երկու ընկերները ու եթե օրանց երեխաները գալիսային մերտուն դե վեց համսական երեխանες տոմա արթ են կամ ինչ որ ճոճա անում բան գարիկը տենց անշարժ նույնիսկ վիզա չէր փահում այդ ժամանակ շատ ցաներ  յուր դեր ու ինքը տենց տանում էր ընկերուհիների սենյակ ասում էր Ինչքան է ձեր երեխան։ Մեծ մարդուպես, ասենք ասում էին 8 ամսական, ասում էր, բայց դա քիմ ախբելն է լա 8 ամսական, բայց ինչի՞ չի ծնում։ Այս այս աստիճան գիտակի ձեր երեխան, այսքան է այս, քույտոնց համադրում է։ Հետո մենք Իրանը ասեցինք Եսուբանա, ասենք կոջանայ, գարիկի բախտը մի քիչ քեզանից քիչաբերել։ Ատենց լինում է։ Սենց վադբանա աղել, մենք չենք ասել, որ դա փոքրիկ է իր ավելի։ Հիմա ավելի մեծ է։ Սիրի իմանաս, որ ինքը կողա հնարավորա, որ երբեք յանքում չկայլի, բայց մենք իրան նույն ձևի սիրենք, այսինքն էս պարզ լեզվով բացատրեցինք ու դրանից հետո այլ խոսակցություն չի եղա մեր մեջ։ Էդ միակ դեպքն է ա եղա, ինքը հիմա 16 տարեկան է։ Հնարավորինս օկնում է կենցաղային իմաստով, այսինքն շատ Եվ խենթիպես սիրում ալ երկու եղբայրներին, իրանք իրեն առավել ար, շատ, որովհետև ինքը սենց իրանք էտալոնն ամեն ինչի։ Գարիկը սիրահարված է Մկոին ու ներկա բացակայանում երեք անե ժամային արդեն սկսում ալ Մկո, ինչ որ փոքր-ինչ բարերը ասում, բայց բոլորը պիտի տանը լինեն, որ ինքը հանգստանա քնի։ Այսինքն տենց լրիվ ես անկեղծ լիարժեքության բան ունեմ զգացողություն։ Հա, բայց հնարավոր չի։ Նայի, դու ունես այդ ամենին չէ, որովհետեւ ՄԿ-ն այնքան ինչ-ինչին կա։ Ու դա էլի կողերաջանքությունն է։ Բայց հնարավոր չի, որ ՄԿ-ին պետք չլիներ այն անհոգ մաման։ Այլ հարցավոր երեխեքը չեն ասում։ Ինքս կներամաս ինչ էր, որ իրանք պիտի հակառակ է երեխեքը լուրեն։ Այդ երեխեքը կակրաս աջակցում են, այդ երեխեքը օգնում են, այդ երեխեքը հասկան այդ անընդհատ բալես դե հասկացի, դե ըմբռնի, իրանք միշտ հասկանում են, ըմբռնում են։ Ես ցorchել եմ 7 ամսականից դայակենք ունեցել ինձ օկնող։ Իրը ընտանիքի անդամ չեմ, այդ դայակ բառը չեմ էլ ծիրու, որտեղ լրի ինձ ընտանիքի անդամն ամենք չեն զգում, որ តាមեջ օտար մարդ կա, դե արդեն 13 տարի ինձ հետ <a>գո Ես փորձել եմ սկզբից երկու քիչ-քիչ շամերով -քիչ գարիկին թողել, որտեղ նույն անգամ կանանակ չուներ, այսինքն՝ երակրելներ վտանգավոր անգամ։ Մկոյի հետ գնացել են ոչ մի պրեմիերա, բաց չենք թողել մուլտիկների, իր սիրած հերոսների ֆիլմերի, իր համար մաքսիմալ ամեն ինչ արվելա անշուշտ կենցաղային մակարդակում, երբ որ ես եղել եմ տանը, ես եղել եմ զբաղված գարիկով։ Մանավանդ այդ սկզբնական այդ ված կազմավորման բան ճկնաժամային տարիք բայց եթե խոկնուչանա հասել հայրը օֆ մեծագույն ներդրում ունի մկոյի կանքում եւ ես դեմ ոնց կգնար մեր ուղին եթե ինքը չլիներ որտեւ ինքը ամեն ինչ ա հա արել որ երեխան ոչ մի վարքյան իրան չզգամենակ ոչ մի վարքյան իրան չզգա անտեսված ու այս այսպես կոնկրետ հիմա ասում եմ այդը մտաբերում հորսհետ չենք է քնարկել որ դա անհրաժեշտություն է։ Այսինքն ինքը արել է, ինչ որ պիտի աներ։ Բանավանդ մամայի մանալուց հետո տենց կրկնակի մամայի փոխարեն է։ Ա վահանը ելի շատ գիտากից ու Սիրառատ հայրա ու շատ ուրախալի ու 11-ը էսիան ասում եմ, ասում կոմոդը մայրական բնածդա ավելի շատ ակտիվացած է։ Օրինակ մանավանդ իբր երեքը հիվանդանում են, ինքը տենց ավելի բաներ կարա տեսնի, քան ես, որտեղ հետո ես տենց շատ չեմ բամդելա երեքը հիվանդո հասկացանք։ Ինքը չէ, բան, կը կարթա, կը բացի, կը զանգի, չգիտեմ, ոչ մի խոսքով տենց ծաներ ավելի դեպքը։ Այդ էլ ինքն էլ իր հերթինա փորձել չնաթունենալով տաներ աշխատանք բիզնեսի ու հետո գարիկը իր հետ ուրիշ ձևի ակա։ Այսինքն վահանը եթե տաննա, ինքը գարիկի հետ է։ Սպաղվում, խաղում, դա, դա արդեն երկար տարիներ։ Ինքը գարիկի ձեռքերն ու ոտքերն այն խաղերը, որ գարիկը ուզմա խաղա, բայց չի կարող վահանի հետ խաղում։ Հետո իրանք իրար հետ տենց անբացատրելի հոգևոր կապ ունեն։ Ես չգիտեմ այդ ինչի՞ց է, ինչիցա, բայց տենց այդ մի հատ ուրիշ սեր է, էլի, ինքը էնց աշխարը մի կողմ, իրա паپان մի, մի կողմ։ Այդ ինչ որ նորմալ անգամ բան չի, էլի, որտեֆ ես օրինակ միշտ վախենում եմ դրանից, ասում եմ, ասենք, ինչ որ պահի օրինակ էլի հիվանդությունը մարդու համար, ասենք 10 օրով մարդը պետք է բացակայ, բա այդ հարցը ո՞նց ենք լուծելու։ 2020 թվականին, երբ որ գարիկը 10 տարեկան էր, մենք առաջին անգամ իրան դիշերակացով կարողացել ենք թողել, այսինքն 10 տարի անց միջև է միշտ վախեցել ենք որտեվ այ այդ այդ ցաներ կապվածությունը հոր հետ կա էլի չեմ կարա ասեմ բանաձև ոնց անտո ամեն ընտանիք իրանանում շատ սպეციֆիկա ընտանիքներ կան որ դու տեսնում ես որ այ մեծ երեխեքը որոնցից հետո ծնվել են հաշմանդամության ցուցերեխեք շատ պարփակված են շատ չկայացած են շատ այդ սիրո ու ամեն ինչի կարիք ունեցող են այսինքն մեջները պրոտեստ կա էլի իրանց ծնողների հանդեպ ես ես դերքը տեսնում եմ փորձում իհարկե խոսել Եթե առաջինը եղել է հաշմանդամություն ունեցող երկորդը, այնն է քիչի բան ասեմ քեզ, ինձ վահագի հետ ավելի հեշտ է եղել, որտեվ արդեն փաստ է եղել, էլի։ Գարիկը եղել է ինչքան մի 7-8 տարեկան վահագը ծնվել է։ Այսինքն վագը արդեն տեսել է գարիկին տենցին, ոչի ձեւի գարիկ չի պատկերաց։ Ու հետաքիր երախեքի հոգեվանությունը ինքը ինքան լիարժեք է, հա, ըհ, Բարմենիստանում։ Այսքանը իբրեւ բաց. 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 Այսքանը իբրեւ Վեցին, հեսա վեցա դառնա, դա, դա, հա։ Ոնց ենք մենք ղարիկին պահելու։ Բայց շատ կենցաղային է հարցնում, չի ասում տենց հոկեբանական բան ու տեսնում ես էլի։ Մենք էլ ասում ենք, սենց է կանելու, կա սենց էլ երբ բացադրում ենք։ Ասում ում դե դե ама դու երկուսը տեք տեսնում ես դու ու մ կոնեկտ մենակ ճես ինչ որ ձև կլուծեք էլի բայց ինքը չի պատկերացնում որ հանգարց գարիկը կողա իրանց հետ չլինի ինչ որ ուրիշտեղ լինի բան այսինքն ինքը ուտ հարցնումա ոնց շափաձորերը ոնց ասեք էս իմ անունը քանի որի մոտալինելու քանի՞ ուժ մկով են փոթքի ասեք իմ անունը շատ բան է հա տեն շատ մարտուկա շատ պրակտիկ հա բայց չնայավ շատ գացմունքային երեխա է այá տենց մի տեսակ ոնց ասեմ քե սուտ կլնի էլի որ ասեմ այ մենք տենց խորացել ենք ժամանակ ու բան չենք ունեցի էս էլ ամբողջությամբ կլանված են եղել գարիկին ոդի կանացնելու այդ երազանքով նպատակով հետո ինչ որ պահի տապ թապվեցինք հասկացանք որ դա այդքաներ իրատեսական չի ու ավելի հանդստացանք մեր ոդկասթի ղորց ընկերն է լիբրա հոգեբանական աջակցության կենտրոնը Մենք առողջ պետք է լինենք ոչ միայն ֆիզիկապես, այլ նաև հոգեպես։ Մենք չենք կարող լինել լարժեք եւ արթուն ավետ մարդ, ծնող, աշխատագիծ, ունկեր, եթե մեր հոգեվիճակը կայուն չէ։ Եթե հույզերն ու մտքերը խառնված են, եթե չկա տրամադրություն կամ ուժ գործելու, նախաձեռնելու, արարելու, եթե առօրյա պարտականություններն այլևս սանտանելի են։ Եթե դժվար է մենակ հաղթահարել խնդիրը, պետք է դիմել մասնագետի օգնության։ Հոգեբանը այն մասնագետն է, ով կարող է եւ միշտ պատրաստ է օգնել ցանկացած հարցով ցանկացած խնդրի դեպքում լիբրայի հասցեն կոմիտաս 12 հոկեպաններն աշխատում են նաև արցած կարևոր ինֆորմացիան ոդքասթի նկարագրության մեջ գամի բան որթիներիդ արկելու՞մ ես եւ ի՞նչն է որ իրանց լիվ թույլ է տալիս անել այ եթե խոսենք արկելքներից ու թույլտվություններից արի կոնկրետ հենց տղա երեխաներին ես քեզ ասեմ մի հատ շատ հետաքրքիր բան ը մկոնել վուղակնել էմոցիոնալ մակարդակի դ կկոնել, հուզական մակարդակով շատ նման են ինձ վանը ավելի հանգիստ հավասարակշռված ուսպ իրանք մի քիչ ավելի նման են ու մկոն ավելի նման ավանին քան վահակվա գլերիֆ տենց ինձ նման է վաղ, զբաղված մամա ունենալը շատ լավ բան է երեխի համար Եվ ես համարում եմ, որ այնքի համարել հետագայում, որովհետև այդ անիմաստ այդ կենտրոնացումը մանրուկների վրա բան դու ֆիզիկապես չես հասցնում։ Ես իրենց արկելում եմ, արկելում եմ չէ, ոչ ման չեմ արկելում։ Իսկ քան չեմ ասում այս այդ այսպես սիխոզի հասնող բաներ չունենք էլի ես դեր եկ ես, ես վերցրի մանավանդ վաղագին որտեւ դվ 30 տարեկանից լրիվ ուրիշերպես են գալում այրություն ասված է լրիվ ուրիշ էմոցիաներ են լրիվ ուրիշ կաթողություններ են հա 22 տարի 23 տարեկանում ա ծնվել մկոն վաղը ծնվելա 33 տարի դա լրիվ տարբեր մարդիկ էին այդ մերախիկին ունեցողները ես ուղակի շատ հստակ գծում եմ իրանք համար սահմաններ, ի՞նչ, ի՞նչն է ամبارոյական, ի՞նչն է սխալ, ինձ համար, ցույց տալով իմ օրինակով։ Շատ խնդիրներ են կունեցել այդ արժեքային իմաստով։ Վերևան տանել էս ուམ་ ինչ որ մի բան, դրսում լսում եմ այլը ուրիշ բան, Բաքում լսում եմ մի անգաման, մի անգամ այնալ բան, եւ պետքա իրան բացատրել ողակի։ Մենք արժեքային իմաստով հայրենիք, ընտանիք, ը աշխարհան կալում ընթանուջ արմամբ այս թեմաներով շատ խոսում ենք ու հստակ մեր սահմանները, մեր կարմիր գծերը իրան բացատրում ենք։ Լահագինել։ Բայց որ ասեմ արկելում ենք ինչ որ պես, բայց չեմ կարա մտաբերեմ։ Իմ համար ամենավատ բանը, որ կարամ ես լսեմ ու հուզվեմ։ Ոնակոտ դպրոցից ինչո՞ش բողոքներ են լինում, չէ՞։ Մեծ տղա էս հետ, ասենք մի 6-րդ, 7-րդ դասարան, անդထատ կարետ վարքային, խնդիրներ, բանչար էս այն է, բան, այնպես մի քիչ այնպես դպրոց է, որ իրանք են ավելի ստանդարտ երեխեն ուզում էլին, այնպես կառավար մի քիչ ավելի համեն պիտակավորում են եթե մի քիչ։ Հենց այդ։ Ա ես մենակ մի բան է իրան ասում, ասում է խնդրում եմ միակ բանը որից որ ես պի գլուխս կախեմ ու ամաչեմ դա այն է որ ես իմանամ դու որևէ աղջկա աղ աղ, կամ որևէ կնոջ ուսուցչուհիបាន վիրավորել ես կամ կոպտել ես կամ քեսը հ... մնացածը խնդրից չի այսինքն եթե գնահատականը բարձր ստացավ, ցածր ստացավ այսինքն հարգանքը կնոջը շատ կարեւոր է մեցի նկim համարպես մի մի բան կարող ուսուցչի նկատմամբ բայց ինքունեցելա կոնֆլիկտներ տնորենի հետ էլ փոխ տնորենի ուսուցիչների Ա բայց ունեցել է շատ արթարության բանով։ Այսինքն ես չեմ ասում ինքը ճիշտ է։ Ես ասում եմ անարքար բանելա, որ անարքար։ Դու խոսում ես իր արժեքներից, դու կարողացել ես արթարության արժեքը ընդունել այդ մարդուն։ Հենց այդ է։ Այսինքն՝ այս մի քիչ իր տեսանկյունից դի ամեն մարդ մի ձևի է էմոցիոնալը քննարկել, դա իրանց դուր չի եկել։ Ես համարում եմ, որ դա իրենց մանկավարժահոկեբանական կոլեկտիվի պարտություններ, որովհետեւ եթե դուք ունեք այդքան ստաֆ, որի համար մենք վճարում ենք մի համալսարանի գումար, ու դուք չեք կարողանում մի 12-13 տարեկան երեխային ^{*} վերդաշտ, ու ասում եք լիդերը ինքը որպես պիտակավորում բացհասական, ես այդ պահին ասիստոպ, ժողովուրդ ջան, այստեղ մեր խոսակցությունը վերջացավ։ Մարդիկ փեշով փող են ծախսում, որ իրանք երեխաները, երեխաները arachnortների բաներ ծային, ինչ arachnortները ծնվում են, չեն դառնում, ինչքան ուզում ես տրեյնինգների գնա։ Իմ իմացած arachnortները հայկական իրականության մեջ եմ ասում, չեմ խոսում պետական, քաղաքական դեմքերի մասին, ոչ։ Էն մարդկանցում ես arachnort եմ համարում, իրանք ընդհանրապես առաջնորդի կրթություն չունեն, ունեն մեկը մեկ բժշկական կրթություն, մյուսը բիզնես կրթություն, այսինքն, բայց այդ մարդ իրա բնույթով ա իրա խառնվածքով առաջնորդ։ Ասում եմ դու այսինքն լիդերսթվան որակում եք որպես ֆխնթիր, դե ուրեմն վերջացավ այդտեղ մեր խոսակցությունը։ Այսինքն մեծ հաշվով դու ճունես արքելքներ, դու փոխանցում ես այն արժե համագործակցը, որ ձեր ընտանիքում շատ կարևոր է։ Եվ նաև ենիմ երրորդ հարցը որ իսկ ինչ թույլտվությունն է ամեն թույլտվություն կա եթե ինքը մնում է այդ այդ արժեքների սահմանների մեջ։ Չէ, դրա օրինակ սա եւս արդեն։ Ոն դեքի ցավային սա չէ, այսպես բանը։ Դեսի, այդքան էլ կենցաղային չի։ Իմ հարցը ավելի ուղղված է։ Հա, ես հասկացա, դրա մասին։ Կենցաղային բաներ կարելի ասել, ոչ մի ճափի, մի բան, վերաբերումն է մեծերի։ Հա, չէ։ Հետո մկոն օրինակ գիտի, որ ինքը ցանկացած բան մեր հետ կարա քննարկի։ Շատ կարևոր բան էս ասում։ Երեխան Ամենակ ճիշտը ասի ու չթագց որ արի խոսա եթե ունես չի դեպի վահանը տղա տղամարդկային իմաստով է իր համար բաց շատ ծնող ես էլ բացին այնտեղ որ միշտ ինքը գիտի որ ես իր ամեջքին կանաձեմ որ պես մամա եւ եսյան միշտ ասել եմ չկա այտենց մի բան որ դու անես ու ես քո կողքին չլինեմ ես այո եթե սխալ լինես ասելու եմ դու սխալ ես արել բայց ձերքդ բռնելու եմ ու քեզ այդ սխալից հանեմ Вер, մամա դրա մասնիապապ է, քան կարևոր բան ես, ասին ես ասին եդ, եդ ասին, ասում, հան, ասում, ես էլ եմ աղջիկներից միշտ ասում, նախ որ մի խափեք։ Հա, չէ, ամենահավաք արեք, ես ամենաշատը դրան, դրանից կտխրեմ։ Եթե իմանամ, որ ինքը ինձ սուտ է ասել ու ինչ որ vad ban-ը արել, թաքցրել է ուրիշներինա դիմել օկնության, այդ իմ համար ամնացավալի բանը կլինի։ Իրանք չեն հասկանում ինչու՞ չստան։ ասում եմ ինչու՞ չստան, ասում եմ որովհետև մի սուտը միշտ երկրորդ նացտում, ծնում, երկուսը 4 են ծնում, 4-ն էլ հա մհ մհ դա չնան բար 8 սուտ են ծնելու ու դա ծնակտին ծնագնդի նման ծնակույտի նման աճելույա ու ասում եմ ինչ է լինի ես կյանքում այս այնքան այնքան կարևոր այбори քեզ լսեն որի ես կյանքում քեզ չեմ հելeki ես երբեք քեզ անձեր չեմ քեզ ինչ ուզում ես դու արած եղի իմ սերը կապչուն իմ զայրույթի հետ ես կարողա զայրանամ քեզ վրա ես կարողա հիաստափվեմ ողիտագես կարողա անկջվեմ ես կարողա հուսվեմ ինքս ինձ սխալ պահեմ այդ պահին հույզերի ներքո ոչ երբեք չեմ դաթարի քեզ սիրել։ Ու գիտես ան շատ կարևոր է հավատալ երեխային իրਾਂց ներուժին, իրਾਂց հնարավորություններին։ Նայ տես, ես մկոյի հետ սովորել եմ դուրս գալ ստանդարտից։ ոչ մի նկարագրված ղրքային կանոն չի գործում իրականում կյանքում։ Եվ այսօրվա օրինակ նույն կրթությանը վերադառնանք, այդ այդ են թեմանա, որի շուրջ մենք անընդհատ ունենում ենք քննարկումներ, խնդիրներ բան եւ այլն։ Ինքն էլ հնց պատասխաններ կարտա, որ օրինակներ ներերելով շատ բազմակողմանի զարգացածա առանց geryazantsik լինելու։ Եվ ինքը կարողացել է ինձ համոզել, որ միանգամայն այլ բացի գիտելիքից բազային բան եւ այլն։ Միանգաման այսօր աշխարը ուրիշ բաներ է ուզում հաջողակ ու բան լինելու համար։ Եվ ես ասել եմ իրան, որ ես չեմ պատկերացնում դա, որովհետեւ ես անընդհատ ին վրա այսօր եմ աշխատում։ Բայց հավատում եմ քեզ, որ դու կհաջողես։ Ты շատ ճիշտ մամա ես։ Հա, մեծ շատ կարևոր է միշտ լինել երեխու կողքին։ Հետո ես քեզ ասեմ, որ ինձ վերաբերվելա տատիկս մամը այդ կանգ կողմ։ Ա մամաս ու papas միշտ եղել են ավելի պրակտիկ, ավելի տենց բան, բայց տատիկը միշտ ասում էր՝ նան, այ դու կտեսնես։ Քո մեջ ինչ որ մի բան կա, ասում էր, որը որ ես իմ հա դու հիմ առաջի թորնես, բարձա որ օբյեկտիվ չի իմ վերաբեր մունքը, բան, բայց ասում էր, սենց մի հատ բան կա, որ այ դու կտեսնես։ Հետո հետաքրքիր է, որ մեր հարևաններից բանի շատերը, երբ որ տեսան իմ հաջողությունները բան եւ այլն, տենց ասում էին լ씨 բացի դատիկա դատիկա ասում էր։ Կոդավորել է դա։ Հա, ու ինքը տենց շատ դրան հավատում էր։ Ասում էր դու տենց սովորական մեկը չես էլի։ Տես ասում եմ իմ երեխեքը, օրինակ ես տենց իրանցից չեմ սпасել, չգիտեմ ինչ, բայց ասում ասենց ինչ որ մի բանկ աวะ, չեմ կարա ասում եմ բացադրեմ։ Կշատ խելացի կին էր եւ ինքն էլ տենց առաջնորդ կին էր էլի, իր կյանքում եղել, մի aynaker մեծացել երեխեքին, բայց տենց առաջնորդ եղել եղել բոլոր Ա, ու ինքը տենց հա նաև կոդավորում է կոդավորումն էլ կա։ Դե համար ես էլ հիմա նույնը տղայիս եմ ասում։ Ասում եմ լավ, ես քու հետ էս, ասենք, այն պണ്ഡിման հետ, որ ակադեմիական կրթությունը պարտադիր չի, համաձայն չէ, որտեվ ես հələ չեմ, չեմ կարա դրա հետ։ Մենք էլ տենց մամար բանա է, էլի տենց բախում ա գնում իմ ինքս իմ հետ։ Բայց ասում եմ ես Խնդրում եմ դուել մեզ ընդառաջ մի քի քայլ արա, տենց մի մերժի ամեն ինչը, բայց ես հավատում եմ, ասում եմ, որ տարիներ հետո դու տենց քես անպայման քո մասին լսելու ենք։ Աստծո։ Ի դեպ, ես տենց եմ, հա, ես տենց եմ մտածում, որ օտեվ իրա մեջ կա այդ մի հատ ուրիշ խարիզմատիկ ու արթարամիտ մարդու կեցվածք, որը որ այսօր մեծ դեֆիցիտա, տղամարդկանց մեջ նայ։ Ամի տեսակ այդ դրյա կարիքը կա stretchy, ես ինձ եմ սկսում հիմիկ այսօր այսօրվա աշխարհում էլի որ մարդը լինի այսպես հայեմի տեսակ ինչ որបាន փոխվել է ես դեռ ընդ շատ ինտուիտիվ մակարդակով նո չեմ կարող վերբալիզացնել ի՞նչ բայց հայ տղամարդու մեջ ինչ որបាន փոխվել է չգիտեմ ինտենսիվացում համն են դեպս ես կուզենայի ես նոր երևիք իրանք ուրիշ են իրանք տարբեր են իրանք դա չկորցնեն հանքարց հանքարց չդառնան այդ սովետի նման են թրաշած ցաղից գլուխները այսպես հավասար հանքարց մեկի գլուխը բարձրն են պրոստը գտած Դե որը տենց շատ խոսում են տարբեր տեղերում որ մենք անհատականությունը բան իրանք ամենաշատն են ստանդարտիզացնում հեշտացնելով հա առնչվել ենք դա էս բողոքը նաև դրսում լսեցի ամերիկայում մի հատ շատ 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 հarus մարդ ուտանը որ ունի ամեն հնարավորություն ապրել Նյու Յորքի կենտրոնում 5-րդ ավենյուի վրա ու միրիքան հաճախ մանյուորքի լավ ինքը բողոքում էր նրանից, որ մենք երեքային տալիս ենք ամենաթանկ մասնավոր դիպրոցը ու այնտեղ այդ ստանդարտացացնում է այդ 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 ինքնության ես ելեմ այդ դիպրոցը՝ դժշմումը ģերազելով, որ առանձնահատուկ կվերաբերվեն, իրենք չեն կոդրի չեն փորձի հակառակը փորձեն լավ։ Սիստեմամբ, միևնույնը համակարգը պտած չի։ Իրանք իրենց գործը հեշտացնելու համար, հմ Աச்சմենց սենց է հա ու վերջ, բայց տենց չի, էլի։ Ու իմ տղայի նման երեխեքի շնորհիվ իրանք բախվում են իրականությանը ու տեսնում, որ իրանք այդքան է vorakial չեն, ինչքան որ ներկայացնում են, երբ որ դու տանում ես։ Այսինքն դու տանում ես լրիվ ուրիշի երազանքով, հավատալով, որ այ քո երեխան ես դպրոցից դուրսzagալու լրիվ ուրիշի ուրի վիճակով, բայց ընդհանրменно, էլի եմ ասում, ոչ մի բան չի արել, որ ես ասեմ voice-ին ճամոթ է, ինչ որ ասեց։ Տարիքին բնորոշ, շատ բնորոշ։ Ուղիղիպես իր արհեստական դուք հասկանում եք, որ այո, դա դժվար է, դա հեշտ չէ։ Դուք ասում եք օրինակ ինչ-որ տղաներով իր հետ կխոսելիս օրինակ հայհոյում են։ Ասում եմ 14 տարեկան երեխան սկսում է իր սերը, չէ, ինչ-որ իդենտիֆիկացիայի հետ կապված։ Դե դա ամեն ինչ կար, ամեն տարբեր դեպքեր կարող լինեն։ Ու ասում եմ մեր տանը, ասում եմ տեսեք, դուք հիմա ես parza բ)<<տի բայց ասեմ անպայման ասում եմ բայց մեր տանը մենք Վահանի հետ արդեն 17 տարի ամուսնացած ենք մեր տանը հայ հoyanք 1 մյուսին չի հնչել հիմա ուզում են հավատան ուզում են չհավատան ինձ մեկ է ես ասում եմ ի՞նչ կա բացարձակ իմ համար կարևոր է նա որ չկա այ այսինքն այն ինչ որ էլ երեք են մեծացել է տենց այդ հայ հայ օփապայ ու նաև մարկե բարդավից չի դա այդ փորձարկում են սահմաններ են փորձարկում այ ու ասեմ իրեն իրեն օչա հայ հոել չէ իրադաս ընկերուն աներացրել չէ ուսուս ճուհուի աներացրել չէ ասում եմ բա խը տղա է ինչ որ ֆուտբոլ են խաղում ինչ որ պայտակ կարող է հասկանում է բայլավ ամեն ինչը սենց ճնշենք ասենք բերանը փակ կպահես ոչ մի էմոցիա չարտա չէ ասես չեմ անել ու տենց ԱյԵ փոր ես կիմանամ որ ինքը իր կնոջ չէ իր սիրած աղջիկն է մորը կամ ինչ որ մի կնոջ փողոցում վիրավորել է ես իրան ոնց կասեմ որ ինքը չի մորանա կյանքում նան մի բան կես հարցեմ բայց անկեղծ ասա եթե եթե կարող է սա շատ շատ կարևոր հարց է անգամ հոգեբանների շրջանում որովհետև եթե եթե առաջ մի ձև է ինք պատասխանում հիմա այդպես չենք պատասխանում բայց ոնց չի որ հաստատ գիտենք պատասխան։ Եթե տղայից հարվածել են տղաներից դու ի՞նչ ես իրանց ասում իրանք ինչ անեն խփել են։ Շատ անհավանական փորձառություն ունեմ ես այս տես մոդիկ մարտիկ գիտեն, մեկ էլ մեր թղամասի բնակիչները։ Պատկերացրու որ մի տղա որը որ բավականին մեծ մը կոից տարիքով, ու հասուն տղամարդ, ցենց ասեմ 40 տարեկան։ Բայց որոշակի հոկեբանական ֆինտեր ունեցող ու մեկներ, որից վախենում են բոլոր այդ շրջակայքում աբրող, բայց ղիռջ ընտանիքի տղա յան այն են, շուտ ինքը ինչ որ ցենց խուլիկան են չի էլ։ Ինչու՞ մի շատ սթից բանի համար շատ անարթարացի օրեն, այնտենց հարվածել էր տղա, այստեղ փոքրիկ էր եղը հիմա կանել, թե չէ հիմա արդեն այստենց չիի խառնվել, որտեւ ինքը իր պատասխանը կտար։ Ու երբ որ ես իմացա դրա մասին, ասի մթուր երեքան պատմում էր այդ սաղ, այդ եղին նաև այրիկս եւ ամուսինըս ու միչեվ որ ինքը կվերջացնեն պատմությունը, որ հասկանայինք ինչ ա եղել, այստեղ դուրս է կա բակ ու մեծ կարով որ տենց зерքիս տակ անկավ դե առաջի հարկի մեր դիմացի շենքի էլի ոնց որ մերս սեփականն է ያնց շենք ջարթեցի այդ մարդկանց մեքենան որը կաննած էր կողքը ես գիտեի որ այդ այնց մեքենան քարը վերծրեցի գොරացի որ դուրս գան որ բարձեն տեսա որ արձագանք չկա ասի լավ ու ASCII դուք համ արցակվել է գիտես այդ ռոպեին հա ցարդակ ոստիկանությունն է ո՞վ, բանով չես պատկիացնում, ինչ պատմությունա դարձել։ Ու դա հետո մեր կամերաներով որ նայում էինք իմ այդ հարցակվելու բանը այդ տղայի վրա, թե ես ոնց ես ինձ լրիվ կործրել է ինքնաթերապետումս, հաֆեկտի թաքն։ Բայց հետաքրիր է, հետո եթե որ մեստարան ոստիկանություն։ Ո՞նց է تنس ավիրել է էլի, ջաո, հայլիներն էի ջարդել, պարբրիսի այդ ապակին է, ո՞նչքան կարացել էի դե մեքենա ջարդել է ինչջի բանը եւ այդ քննիչները ասացին բայց տենց մի գրեկ էլ ես ճիշտը պատում եմ ի՞նչ եղել այս ոչ ամաչում եմ ոչ նեղում ասին բայց տենց ճիշտ է որ տենց գրեկ ես պատոսխանատվությունը գույք եք բան փչացրել ու 40 տարեկանը հարվածի 10 տարեկան ի՞նչ եք անել ու կանելու եք նայեք ոնց էի դեր մնում pakas չկա տենց բան։ Ուղակի Մարիա կամ մյուսները տեսնում էին, որ մի քիչ ուժի զևի տենց ձևակերպենք, որ տենց ինչ-որ էմոցիոնալ բան ա եղել բան, որ գոնե ինչ-որ տենց շատ լուրջ հոտված բանիտակ չնգնան, ու տենց բոլորը դրա մասին խոսում էին։ Բայց դու ինչ ես կարծում, լավ, քո կարծիքը ո՞ն է։ Հիմա բահագնել ա մեծանում։ Բոլոր իմ ճանաչած բոլոր հայ տղամարդիկ ասում են, բալես, խփել են դուր գլուխը ջարդի эс քիչ խոքեբաններով բայց ինչ անենք բա ոնց ասենք ասում ենք դե պետք է դեպ, բացատրել որ mušտին mušտիով մուշտի, պատասխանել mušտին պետք չի որ խփելը գря հետեւ անքներ խփերուն խփելով պատասխանելով մեراك խորաց պետք է խոսել բլբլ բայց մայրը հարց է տալի կամ հարի հարց ասեմ լավ երեքուս խփել են ծեծել են նվաստացրել են բոլորի աչքի առաջ ինչ անի ասի արի մի հատ զրուցենք դրա մասին Աննայի, մենք տես հետ եկել բանաս։ Մեր փոր імպորտ ծառությունը ասեմ առանց խառնվել ընդհանրացնելու։ Մենք երբեք մկոին չենք ասել, որ խփենք, խփես կամ որ խփում։ խը... Ինքը մի տեսակ փոքր ժամանակվանից տես տղամարդու կա ըղել ու հիմա էլ տենց տենց նորմալ կարքին տղայա է, էլի։ Ինքը ու զևերով զևերը գտնում ապացույց։ Հենց է, մենք չենք խոսացել այդ ո... թեմայով։ Գիտեմ նույնիսկ վստահում եմ իրավիճակները։ Ես վստահ եմ, որ ինքը շեշտը դնում է խոսալու վրա որտեվ ինքը ունի նաև այդ հմտությունը հաղորդակցվելու բայց ի՞նչ որպես չգիտեմ հասկացա այս դա ճիշտ ասել ենք հանկարծ դե դե ես քեզ ազգում եմ իրավիճակ երբ որ ես լինելով քիրտ մարտ ինձ ոնց ցոփածի Իսկ իսպանից։ Да, հա, չէ, իմ համար է դա դուրս բերել։ Որ իսպանի մասին, հա։ Բայց կապչունի, ելի, որ sɛս կողքից կարող աուսեն, այո, քեզ բանը դա ինչ, գնայ, մեղադրեիր, խոսեիր, բացատրեիր, չգիտեմ ինչ, բա, չէ, իմ համար է դրա քե ինչ ինչ բացատրես այդ հա։ Ու քի քան, երբ որ ծնողը ասում ա, որ քեզ խփում են երկու անգամ ավել խփի, դուր գլուխը ջարդի։ Չէ, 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 դա։ Աստված, մտածեմ, լավ, այդ մարդը հասկանալու մարդա պտտախանա դուրս կան, որ երեխուն դա ասում ա, բ Երբ որ մի տղե դ հա աշխատանքն նաևորություն քո երեխուն խփելա։ Ինչ անի այնտեղ։ Այսինքն դուինչ որ պատնեսի երեխային լինել կիրթ, ծայրահեղ անկիրթ միջավայրում։ Դա չի աշխարհ։ Բա ոնց պաշտպանի իրան, չի լինի։ Չի աշխատել։ Շատ բարդ է, եւ ես կարծում եմ, որ ուղակի պետք է մեծացնել։ Պինդ տղերք, տղերքի դեպքում եմ ասում, դե աղջիկների դեպքում ինձ թվում ավելի քիչ է։ Բանը, այդ աղջիկերը ավելի ճկուն են կհասկանան ինչ անեն։ Ուղակի պինդ նորմալ տղերքա պետք մեծացնել, որ իրանք կարողանան այդ պահինքը, բայց ոչ թե ասելով՝ դուր ջարտի փշրիպան, մենք ունենք տենց մի հարևան, ով որ իրա տղային տենց մեծացێت, հետո 1000 ու մի փորձանկների մեջ են գավետ երախեն ու միչև այսօր ինք իրան չի գտնում, չնայած արդեն երևի իմ տարիքի է։ Որովհետև իրա պապան անթատ ասում էր տենց դուր ջարտի ավելի դու պրոբլեմ չունես, բայց պրոբլեմ ունեն բոլորը միաթ հաստ հետո գերանի է սուղակի հանդիպում քեզանից ավելի մեծ մասշտաբի որը որ վերջնականապես քեզ ոնց որ հունի բանից անում է վիճակից այսինքն դա չի կարելի տենց ասել դուրջ արթի պշիպան ես դրան դեմ եմ բայց ինքնապաշտպանական բնազդներ չունեցող երեխա մեծացնելը հիմա խնդիր է որտեղ ես քեզ ասեմ որ մանավանդ վերջի 2-3 տարիների ընթացքում ես տեսնում եմ թե ինչքան ավելի ագրեսիվ է դառել մեր հասարակությունը։ Հա, այս ամեն ինչին հելը որ դիմացանք էլ էլ մեծանում։ 15 տարիներով։ Այսինքն մենք հիմա, ես էլի վերջերս էլ ես մեծ շատ հետաքրքիր մեդիա էքսպերտի էի լսում, ասում ի Հայաստանի իդեա։ Ամուսնալի վերադարձանք այդ քրեական մշակույթի տարերին, որտեղ արթարություն չենք տեսնում, ինքներս ենք դրում են, են մարդիկ ուրիշ ու տեղեր։ Այսինքն, երեխեքի համար, դեռահասների համար, ելի կարող է ինչ որ պահի այդ արատավոր երևույթը սկսի դառնալ նորմա, սկսի դառնալ օրինակ, աստված չարացծ է։ Բայց դա անարթարությունի չա գլոբալ։ Եթե որ դու անընդհատ անարթարության մեջ ես, դու ուզում ես գտնել արթարություն։ Դրանից էլ առաջանում է կարիք է է տարբեր հերոստա սերիալների սլովը ծանայից միջև չգիտեմ այդ մեր աննորմալ է չգիտեմ գիսագողական է կոնտենտը ու ուզում եմ ասեմ այդ ամեն ինչը ինքը թե ժամանակի թելադրված բանն է սոցիալական ցանցերի սոցիալական մեդիայից գալիս ավելի այն ագրեսիվ ազդակներ մարտիկ բոլորը իրար ատում են, բոլորը իրար ինչ-որ բան են ուզում սովորեցնել, իր մեքի ճիշտը մյուսի սխալը, մեկի բանը։ Երկիրը турբուլենտի վիճակում է անընդհատ։ Մեզ ամեն օր մարդը չափաբաժիներով տալիս են բացասական էմոցիաներ։ Ինչ-որ արդեն ես ինքս ինձ դրական համարելով չիք, հա, այն մտքի վրա, որ արդեն մահը դարրել է սովորական բան էլ չենք երետ ռոպեին senz մի հատ բան ենք ասում ենք էլի ասենք զոհ ունենք կամ ինչ-որ բան ու մեկ է միշտ բանի սկսում է զբաղվելը։ Այդ շատ ված բան է։ Այդ անտարբերությունը, որը փոքր երկրում փոքր քիչ թվականակ ունեցող մարդկանց երկրում կարող կորցանալ բան դառնա, որովհետև երբ որ բնակչությունը 150 միլիոնա, դա ուրիշ բանի մասին ենք մենք խոսում կամ 200 կամ միլիարդ, բայց երբ որ դա մի խոմ մարդկաց մասին է իրականը միյուղ միյուղ միչինականյ գյուղ եթե չլինի ապրում ակցումը իրար հանդեպ հոգատարությունը բանը ես չգիտեմ իհարկե ֆորս մաժորային իրավիճակներում ենք էլի տեսանք ես վերջում որ կարողանում ենք ինչ որ ինքնա կազմակերպել։ Դե շատ ա, լավ բաներ ենք, ա, շատ, ակի, է, շատ, ամենուրը, նչ, չի, են կանը։ Շատ։ Ուղղակի դասելքես այդ ամենօրյա բացականի չափա բաժինը, չի թողում մենք տեսնենք այն լուսավորը որտեղ։ Ինչ գրեջի անցնում է, այլի սկսում են իր առաջ։ Այն լուսավորը որ կա, իրան պետք է նկատել ու դրանից է պետք կարճել։ Նան։ Դե մենք էլ ենք եղավոր էլի որ երևի դրա մասին ավելի քիչ ենք խոսում, քան չգիտեմ, ես փորձում եմ լավ օրինակների մասին միշտ խոսել այս պերմունքից սկսած շատ ակտիվ է սոցիալ ցերում մենք անպայման թե կանենք որ իմ արթիկ հետևեն եւ գալով այդ լավին ու բարին Քե հայ մայրերին ո՞նց կարող են մարտի կողնել։ Ես գիտեմ, որ մեր բարի Հովանավորի դรามը հունվարի իր մի դรามի ուժը ողելեր հենց հայ մայրերին։ Այո։ Ինչə շատ հավես է իրականում, ինքնաբես այդ ակցիան մի դรามի ուժի շատ շատ դուրս գարի։ Շատ լավն է, որտեվ ամեն մարտ իրեն չնչին մասնակցությունով։ Ես միշտ եմ ասում մարդկանց, որ բարեգործությունը մի վերացեք դրամ տալուն։ Բացարձակ։ Այն բժիշկը, որ անում անվճար կոնսուլտացիա, ինքնն է բարեգործ։ እንքինը որը որ իրեն որ իր ընտանիքից իր երեխանից իր օրվա բանից կտրում է մի ժամ ու գնում է միտեղ կամավորություն անում հա քոստա ፓթետավոր ունկնելա բա այսինքն մի կարծեք որ միայն հարուստ ուննելով կարող իհարկե դու կուղակի պիտի լինեք ապրոմակցող այդ պահին տեսնեք դուք որտեղ եք ըտը բացի ձեր ընտանիքից որտեվ հասարակությանը պետքական marked դու չես կարող դառնալ միայն local բարիկ ստեղծելով քո ընտանիքի համար եթե դա այն որ ասում ես սամոսաբոյ pa dražumivaitse. Այսինքն դու երբ որ լավ ծնող ես, լավ པ་ էլի լավ բանა, իհարկե դա էլ է շատ պետք, բայց միայն քո կարիք հունեց, քո ունեցող օտարին օգուտ տալով դու կարող ես դառնալ պիտանի մարդ, այսինքն հերքո հետ քը թողել, ինչ որ մեկի կյանքում, ինչ որ մեկի սրտում, քո երգում։ Եթե այսքանը հասկանա, Այսքան այս վճր չեմ այդ աղջիկն էլ լավ էր գրել, եթե չեմ հիշում ոver, բայց ասում եմ որ մեր կողքին այս պահին կան լիքը Արցախից բռնի տեղահանված մարդիկ, որոնք բոլորը ունեն մեր կարիքը։ Նոր տարուց առաջ էր գրել, այն էլ լավ էր գրել։ Ասում էր որ բացեք դուք ու ուրեմն ճնոր հavorեք, մի հատ խոսեք, բայց դա էլա բարեգործություն։ Մենք բարեգործությունը նայում ենք մենակ ինչո գումար տալով էս ինչին են։ Տենց չի։ Այո, հաստատ։ Եթե կարողանանք այդ շղթա ստեղծել ու տենց մշակույթ ձևավորել Շատ կան արնա ես ուզում եմ չը արժե զրկեմ այն ահռելի աշխատանքը որ արվելա ու արվումա ամեն օր լուր ու մունջ գիտես շատ լուր ու մունջ ու դա շատ լավա դա հոյակապ ինչ մի պետության գործ արեցին մարտի դու նա ջան ու դեռ շարնակում են ես չի որ այդ ճիշտ է մի քիչ մարելա որովհետև սրությունն էլ է անցել կարիքների այս շքվալի տակ այո շատ բանա հետո բացթանչան բայց անողա անումա իրոք անողա անումա ու ես անչափ ուրախ եմ շնորհակալ իմ շուրջբոլորի ինձ հետ անհատերի մասին է էլի մեր երկրի միշտ էնցա քիչ-ինչ մարտուն քիչ-իածկա երևի այսպես է հա տենց ինչ որ անհատների շնորիվ ենք գոյատևել անհատների շնորիվ ենք հաղթահարել անհատներ չկա միտ չկա ամեն մարդ իր հետ բերում է իր օրենքները իր բարեկամները իր փոչը իր չգիտեմ չկա էլի տենց այդ հիմնարար բան հիմքեր չկան որի վրա հենված լինի համակարգ համակարգ չկա մարտը լինի ուղ, ու ու, ու, ու ուղագի կազմակերպիչ ես ասի, այսի, ես արցախի դեպքերի ժամանակ եลาสսի մենք բոլորըս մեր հмտություններով մեր գիտելիքներով հանդերս պիտի լինեինք կամավորներ հիմա ես չպտի մտածեի ես ինչ անեմ ոնց անեմ այլ հարցեր 2020 թվականն է երբ որ և, մենք օկնեցինք եւ տեղավորեցինք դիմավորցինք ամիսներ շառնակ բայեցինք հաշվանդամություն են ցող երեխեի տանիկներ այս անգամ 120000 մարտա է Այսօր եթե on հնարավոր է ես չի իմանանք ոնց հրատակից դուրս եկանք, բայց շատ ուզում եմ հավատալ, որ մենք դուրս եկանք կամ հույս կա որ գոնը դուրս կգանք։ Այդ էլ դե մարտիկ ինքնուրույն կռիվեն տալիս անասելի պայմաններով։ Անմարտկային, այո։ Ես առնչվում եմ մարտկանցի հետ՝ ի տարբեր։ Ուղակի հուսահատվել են չեն հավատում որի ինչ որ տեղի չեն սկզում սպասում էին փորձում են ինքնուրույն ինչ որ ձևով որոշ հարցեր լուծել աշխատանք գտնել ցանկացած աշխատանք անում ենի տարբերություն մեր շատ օրինակ մարզաբնակ մարդ կանց Տուքը تاسو ինց հղումներում ենք կտեղադրենք ոդքասթինը կարգության մեջ, թե ոնց կարելի է։ Աֆիշիալ հաշվեհամարներին մենք շուտով մեր կայքում նորացնում ենք հիմաերի կամավոր շատ լավ աղջիկների օգնությամբ կունենանք նաև այդ հարթակը, որտեղ կարելի է ուղակի միանալ ամսական նվիրատվությունների հատություններով եւ ամբողջ տարին ոնց որ առանցքո անընդհատ ներգրավված լինելով՝ դա շատ լավ բան է, այո, շատ լավ փորձառություն է եւ վերջապես կարողանում ենք դրան գալ եօ որովհետև շատ են մարթիկ ուզում, անավանտ արտասահմանից, որովհետև այնտեղ այդպես է արվում։ Տարվա սկզբում դու մի անում ես ինչ որ նախաձեռնություն։ Բանի մեջ է տանու վերջ գնում։ Էլ ամենամիս քեզ չես ցանրաբեռնում, որ վայ մորացավ, այ բան եւ այլն։ Շատ շատ լավ է, հա։ Դե գտա ծեղումները։ Ապրեսորի եկան Արնե ջան, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ եւ թող ձեր հաղորդումը հարատեվ լինի։ Ապրես։ Լավ մարթիկ կան եւ թող շատ մարդ դիտի, որովհետև որակյալ կոնտենտի կարիք կա եւ ես մեղադրում եմ դրանով ոչ թե անորակ կոնտենտը ստեղծողներին, այլ այն մարդկանց, ովքեր կարող ունեն տալու բան ունեն ու չեն տալիս։ Ալարում են, միջոցներ չեն գտնում, չեն բզբզում, չեն տնտողում, չեն հավատում, չեն հավատում։ Ի՞նչ կարելի չհավատալ։ Էդ է, էդ կորցանման տանող ճանապարհը։ Դու պիտի հավատաս, որ դու կարևոր ես։ Եթե դու մարդ ես, բանական հոմոսապիենս ես։ Շնորհակալim շատ։ Շնորհակալim։ Ներ넨 մի շատ է դա քրքիր թեմայի անդառձավ, որը կարևոր է համարում եւս մեկ անգամ շեշտել։ Երեխաներին մտերի մարթու կամ ցանկացած այլ կորուստի մասին ինչքան անկեղծ խոսենք, ինչեւ ուր խոսենք։ Հոգեբաների մոտ այս թեման շատ-շատ կարևոր թեմա է համարվում, ինչու՞, որովհետեւ երեխային ստել ոչ մի բaragայում չի կարելի։ Մենք անգամ ունենք ձեռնարկ երեխան եւ մտերի մի կորուստը, որը հենց այն ձեռնարկների շարքում է, որը նվեր կստանաք, եթե ակտիվ ակա værgek այս ոդքասթի տակ, որտեղ մանավաս են բացատրում ենք ինչպես, ինչի çapով կարելի է երեխայի հետ խոսել մտերիմի կորիզտի մասին եւ ինչու է դա կարեւոր։ Ունենք նաեւ այս YouTube-յան ալիքում, որը դուք մេះ իմա դիտում եք, այդ մասին տեսանյութեր, վիդեոներ շատ, շատ, շատ եմ խնդրում, անպայման գնացեք նայեք։ Երեխաներ իրենց կյանքում անհուսափելիորեն կորուստներ ունելու են, բայց ինչ եւ ինչպես իրենց մենք ասենք, որպեսզի հետո ամբողջ կյանքում ավերոց սпасելիքներով այդ մարտիկ չսпасեն։ Դա շատ կարևոր է։ Անպայման դիտեք այդ վիդեոները։